Այսօր ես ուզում եմ, որ բոլորդ լավ հիշեք այս երեկոն, քանի որ այս երեկոն մեր երիտասարդներիս համար լինելու է փոփոխության սկիզբը։ Իսկ գիտեք ի շնորհիվ ում։ Ի շնորհիվ մեր ապագա վարչապետ Սամվել Կարապետյանի։ Սա այն պահն է, երբ մենք դադարում ենք մտածել երկիրը լքելու մասին և հստակ պլանավորում ենք, որ մենք մեր ապագան կառուցելու ենք մեր հայրենիքում, և մենք վստահ ենք, որ մեր ապագան հենց կառուցվելու է Հայաստանի Հանրապետությունում։ Մենք բոլորիդ ավելի շատ ենք հավատում, քան դուք պատկերացնում եք։ Եվ Սամվել Կարապետյանը երիտասարդությանը նորից ուժեղ կդարձնի։ Ուժեղ Հայաստան, ազատ ու հզոր, խաղաղ ու կայուն է քո ապագան նոր։